Յուքոմ ընկերությունը տեխնիկապես արդիականացնում և հզորացնում է ցանցը։ Համագործակցելով համաշխարհային մեծ խաղացողների հետ, մենք սկսեցինք արդեն ցանցի վրա աշխատանքներ, Երևանում արդեն կատարեցինք աշխատանքներ, ընդլայնեցինք և նորոգեցինք, այսպես ասած, մեր ցանցը։ Ռալֆ Երիկյանը, որ մեկ տարի առաջ է ձեռքն առել ընկերության կառավարումը, վստահեցնում է, անցած տարի Յուքոմը բաժանորդների թվի ամենամեծ աճն է գրանցել շուկայում՝ 9.2%։ Ֆիքսված ինտերնետի բաժանորդների քանակը հասել է 133.713-ի։ 2023-ին ընկերությունը միջազգային սերտիֆիկացման աուդիտ է անցել և ստացել տեղեկատվության անվտանգության կառավարման համակարգերի ամենաբարձր միջազգային չափանիշներին համապատասխանող սերտիֆիկատ։ Մենք կարողացանք ISO ստանդարտներ բերել, ձեռք բերել 9001-ը, որը վերաբերվում է որակի կառավարմանը, և 27001 ISO ստանդարտը, որը վերաբերվում է դեղակատվական անվտանգության կառավարման համակարգերի պահպանմանը, որը նշանակում է քաղաքնապահությունը, ինչ վերաբերվում է ցանկացած տվյալի, որի հետ ընկերությունը առնչվում է։ 2022-ի համեմատ 2023-ին ընկերության եկամուտները աճել են 5.5%-ով, հասել 38.2 միլիարդ դրամի։ Կապիտալ ծախսերի չափը աճել է 26%-ով, ինչը հնարավորություն է տվել ցանցերի և սարքերի տեխնիկական վերազինում անել, թարմացնել ընկերության կառավարման համակարգերը։ Դարվա ընթացքում բավական այսպես երկար բանակցություններից հետո մենք կարողացանք մեր մեծ վարկերից մեկը վերաֆինանսավորել, որը մեզ թույլ տվեց խնայողություն ձեռք բերենք և վարկի գումարը կրճատել, և այդ խնայողությունը ընկերության օգնեց մի քանի միլիարդ դրամով, ու այդ միջոցները իհարկե մենք կարողացանք օգտագործել, որ ուղղել գործունեությունը ավելի զարգացնելու և ուժեղացնելու համար։ Հիմա ընկերության նպատակն է հասնել նրան, որ Հայաստանի ամբողջ տարածքում բնակիչները կարողանան ստանալ շարժական կապ, ֆիքսված ինտերնետ և հեռուստատեսություն մեկ փաթեթում։ Դրա համար Յուքոմը միջազգային առաջատար ընկերությունների հետ համաձայնագրեր է կնքել։ Օրինակ, Mediakind ընկերության հետ համագործակցելով առաջարկելու է նոր հարթակ, որ դուրս է IP հեռուստատեսության ցանցի սահմաններից, իսկ Nokia-ի հետ պայմանավորվել են արդիականացնել և ընդլայնել շարժական ցանցը, հասանելի դարձնելով այն Հայաստանի բոլոր մարզերում։ Սարքավորումները շուտով կժամանեն, և երբ որ սարքավորումները ժամանեն, մենք արդեն ևս ապացույցը կներկայացնենք և մեկնարկը կդրվի բավականին մեծ ու հավակնոտ ծրագրի իրականացմանը, որի շրջանակում արդեն կարթիականանա բոլոր մարզային ցանցերը շարժական կապի և ինքը կլինի պատրաստ 5-րդ սերունդի սպասարկմանը։ Ընկերությունը նաև սոցիալական ծրագրեր է իրականացրել անցած տարի, աջակցել է Արցախից բռնի տեղահանված և Սյունիքի, Գեղարքունիքի, Տավուշի մարզերում ապաստանած ընտանիքներին, տրամադրել է տաք հագուստ, անկողնային պարագաներ։ Փորձեցինք ինչքան կարողանանք ձեռք մեկնել մեր հայրենակիցներին, և դարվա ավարտին մենք ամփոփեցինք նվերներ բաժանելով տեղանված հայրենակիցների երեխաներին, որ մի քիչ լավ զգային դարվա ավարտին այն ստացած նվերներով։ Ղեկավարությունը չի մոռանալու իր սոցիալական պատասխանատվության մասին և էկոլոգիական նախագծերի շնորհիվ օգնելու է Հայաստանին կանաչ ապագա ունենալ։ Հայկ Ավանեսյան, Նորայր Շարբաթյան, Հայլուր։